Բարերեկո, խորհրդարանական ոչ իշխանական քաղաքական ուժերը վիճարկում են կուտակային կենսաթոշակային համակարգի պարտադիր բաղադրիչի սահմանադրականության հարցը Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանում։ Այսօր Ազատության հրապարակից բողոքի երթը հասել է մինչև սահմանադրական դատարան։ Ազգային ժողովում քննարկվել է գազամատակարարման և գազի գնի գոյացման արդեն շատ չաչրկված հարցը։ Տարին ավարտվում է, սակայն քաղաքական ու քաղաքացիական կրքերը չեն հանդարտվում։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ ազգային ժողովում հորիդախ խմբակցության անդամ Արծվիկ Մինասյանի հետ, բարի երեկո։ Մինչև կուտակային կենսաթոշակային համակարգին ձեր թիմումին անցնելը նախ ուզում եմ շնորհավորել կամ ավելի շուտ միանալ այն շնորհավորանքներին, որ վստահ եմ ստացել եք Նանսենի ոսկե հուշամեդալով պարգևատրվելու արդյունք։ Շնորհակալ եմ, իսկապես հաճելի էր և պարտավորեցնող Ֆրիդրիոֆ Նանսենը այն անձնավորությունն է, որ լինելով այլ ազգի կարողացել է ժամանակին ոչ միայն բարձրաձայնել հայ ժողովրդի հուզող հայկական հարցի մասին, այլ նաև իրական գործողություններ է ձեռնարկել մեր դատը պաշտպանելու հարցում։ Եվ եթե Նանսենը կարողացել այդքան բան անել, ես կարծում եմ յուրաքանչյուր հայ պետք է միքչել Նանսենի հոգեբանությամբ և ապրելակերպով ապրի և ձգտի ավելիին անել։ Ինձ համար պարտավորեցնող է և ավելի շատ պատասխանատվություն առաջացնում։ Շատ լավ, հիմա անցնենք կուտակային կենսաթոշակային համակարգ և պարտադիր բաղադրիչ։ Դուք խորհրդարանական 4 խմբակցություններ, 74 թվականին և դրանից հետո ծնվածներ, հասարակության մի զգալի հատված, դեմ են կուտակային կենսաթոշակային համակարգին, պարտադիր բաղադրիչին, շատ ենք հանդիպել, շատ ենք խոսել այս թեմայով, ներկայացրել ենք ազգային ժողովում այս խմբակցությունների նախաձեռնությունը, որ մի անգամ տապալվեց մեծամասնության ջանքերով, հետո այնուամենայնիվ հնարավոր եղավ միստ գումարել։ Մի խոսքով, հարցը հիմա սահմանադրական դատարանում է, կամ մեր օրյա տերմինաբանությամբ ասած, գնդակը սահմանադրական դատարանի տաշտում է։ Հիմա ինչ եք ուզում սահմանադրական դատարանից, նկատի ունեմ այսօրվա բողոքի ակցիան երթը։ Ասեմ, որ 4 խմբակցությունները որպես քաղաքական միավորություն հանդես գալիս այս դեպքում, պետք է չմոռանալ, որ նաև 2 անկախ պատգամավորներ են այս դիմումի տակ ստորագրել, ըստ էության Էդմոն Մարուկյան և Խաչատուր Կոկոբելյանը։ Այսօրվա ակցիան կազմակերպել էր ընդդեմ կենսաթոշակային նախաձեռնող խումբը և 4 խմբակցությունները միացան այս խմբին։ Խմբի և ակցիայի հիմնական նպատակը աջակցելն էր դիմումին և նաև հայտարարության հանդես գալով կոչ անել սահմանադրական դատարանին, որպեսզի պաշտպանվի դիմումով առաջարկվող պահանջները։ Հիմնական խնդիրը բողոքարկման հետևյալն է, որ ինչպես բազմից նշել ենք, այո, մեծ հաշվով պարտադիր բաղադրիչ հասկացության մասն է խոսքը գնում, բայց կուտակային կենսաթոշակների մասին օրենքի թվով 8 հոդվածներ ըստ էության մեր համոզմամբ հակասում են սահմանադրության թվով 13 հոդվածների։ Սկսած պարտադիր բաղադրիչը օրենքով ամրագրելու և դրան համապատասխան պարտադրելու քաղաքացիներին այս մոտեցումից, ավարտված նրանով, որ ինքը մեխանիզմը, որ դրված է, հակասում է սահմանադրությամբ հիերարխավորված անձի ազատության, սեփականության իրավունքի պաշտպանության, տարիքային խտրականության անթույլատրելիության, սերունդների համերաշխության սկզբունքի անշեղ գործադրման և այլ բազմաթիվ մասերի։ Հիմնական նպատակը իրավական հարթության մեջ վիճարկել այս օրենքը և ցույց տալ, որ այն պայքարը, որ եղել է և կա, ոչ թե պարզապես մարդկանց պահի տակ ընդվզում է, այլ խորը համոզված և ամբողջությամբ գիտակցված անհամաձայնություն, արտահայտված այս դեպքում սահմանադրական սահմանադրությանը հակասող նորմերի քաղաքացիների նկատմամբ գործադրման։ Պարոն Մինասյան, դուք տնտեսագետ լինելուց զատ նաև իրավաբանական կրթություն ունեք, ուզում եմ հասկանալ, կամ այդ խմբի մեջ իրավաբաններ կան, ինչքանով են ամուր իրավական հիմքերը սահմանադրական դատարան դիմելու համար և ինչքանով են ամուր, որպեսզի սահմանադրական դատարանը հիմքեր ունենա ձեր ուզած որոշումը կայացնելու համար։ Շատ լավ հարց եք տալիս, ասեմ, որ ներկայացուցիչները 3 ենք, ես եմ, Արտակ Զեյնալյանը, այնպես իրավաբան, և Մերի Խաչատրյանը, փաստաբան, գործող փաստաբան, երիտասարդ, ով իրավական փայլուն գիտելիքներ ունի։ Վստահեցնում եմ, որ եթե մենք չունենայինք բավարար իրավական հիմքեր, ձևի համար մենք չէինք դիմի սահմանադրական դատարան։ Իսկ ըստ էության հարցը հետևյալն է.
Դիմումը կառուցված է ոչ միայն համանդրական նորմերի, օրենքում նշված այս հոդվածների ակնհայտ արտահայտված հակասություններով, այլ նաև հիմնված է համանդրական դատարանի մի շարք այլ որոշումների վրա, որոնցով համանդրական դատարանը արդեն իսկ արտահայտել է հստակ իրավական կեցվածք, մասնավորապես նախադեպային իրավունքներ։ Մի օրինակ բերեմ, որ ավելի պարզ լինի։ Համանդրական դատարանը դեռևս 2008 թվականին քննելով գործը, մի գործ ասել է, որ պարտադիր վճար հասկացությունը համանդրության 45-րդ հոդվածով արտահայտված ենթադրում է հանրային իշխանության լիազորությունների իրականացման համար քաղաքացիներից գանձվող գումարների ինստիտուտը, եւ երկրորդ, այդ գումարները անպայման պետք է մուտք լինեն պետական բյուջե կամ տեղական բյուջե։ Հիմա սա պարտադիր վճար է, որը չի համապատասխանում այս ձեր ասացներին։ Հակառակ դեպքում որևէ համանդրական նորմ չկա, որը կլիազորել օրենսդիր մարմնին կամ կառավարությանը սահմանելու այլ պարտադիր վճար քաղաքացիների համար։ Այլ կերպ ասած, սա կամ պարտադիր վճար է, կամ իր էությամբ չի համապատասխանում համանդրական որևէ նորմին, եւ համանդրական դատարանի որոշումը հենց սա է ասում 2008 թվականին։ Չէ, պարտադիր վճար չէ, ինչ է։ Եթե այդ ամենը չէ, սոցիալնախարարն ասում է, սա աշխատավարձ է, ուշացող ցկցկվող, թե ուշացող աշխատավարձ, հետաձգված անելու։ Ամբողջ քննդիրը նա է։ Այդպեսի հասկացում։ Ոչ, այդպեսի հասկացումը գործածվում է որպես տնտեսական վերլուծության շրջանակներում, բայց ոչ երբեք իրավական հարցության մեջ։ Եվ համանդրական համանդրությունը նման որևէ լիազորություն չի վերապահել ոչ օրենսդիր մարմնին եւ ոչ էլ գործադիր իշխանությանը։ Հետևաբար այս միայն այս մի օրինակը ցույց է տալիս, որ մեր իրավական պահանջը այս մասով օրինակ, հա, պարտադիր վճարի հստակ է, կամ սա պետք է դիտարկել պարտադիր վճար, կամ ուղիղ համանդրությամբ չնախատեսված եւ բնականաբար ոչ իրավաչափ եւ ոչ իրավական որևէ պահանջ դառնում։ Երկրորդ կարևոր հատվածը վերաբերում է նույն աշխատավարձը որպես սեփականություն դիտելու։ Նորից համանդրական դատարանը իր մի հայտնի որոշման մեջ արձանագրել է, որ աշխատավարձը անձի սեփականությունն է, եւ այդ սեփականության նկատմամբ որևէ սահմանափակում, որը փաստացիորեն կզրկի անձին տնօրինելու իր հայեցողությամբ այդ աշխատավարձը, նշանակում է սեփականության իրավունքի սահմանափակում, որը պետք է համապատասխանի համանդրությամբ ամրագրված իրավունքի սահմանափակման կանոններին։ Իսկ մի ներփություն կա, աշխատավարձը մարդու սեփականությունն է այն պահից, երբ նա ստանում է աշխատավարձը, թե այն պահից դեռ չի ստացել այդ աշխատավարձը, որովհետև իշխանական մեկնաբանություններում նաև այդպիսի ներբերակներ կան։ Դուք ճիշտ եք, եւ համանդրական դատարանը իր այդ որոշման մեջ արտահայտել է, ուրեմն, աշխատավարձ, որը վաստակել է քաղաքացին, որից նվազեցում թույլատրվում է երկու հիմնական ուղղությամբ. առաջինը՝ գերակա հանրային կամ պետական շահ, եւ երկրորդ՝ համանդրության 45 հոդվածով նախատեսված հարկ դուրք պարտադիր վճար հասկացությունների ներքո։ Եվ հետեւաբար ոչ առաջինի, ոչ երկրորդի դեպքում այս սեփականության իրավունքը չի կարող համանափակվել նրա նկատմամբ անձի իր հայեցողությամբ տնօրինելու, տիրապետելու լիազորությունը անհամաչափ սահմանափակումն արգելված է սահմանադրության։ Մի այլ կարևոր նորմ վերաբերում է սահմանադրության 36-րդ հոդվածին եւ սահմանադրության նախաբանին։ Հիշում եք, այդ թուրքական հայտնի արձանագրությունների ժամանակ սահմանադրական դատարանը կայացրեց մի որոշում, որով ուշ տվեց սահմանադրության նախաբանին եւ որով ասեց, որ ըստ էության նախաբանը իրավական նորմերի ամբողջությունը եւ չի կարող որևէ միջազգային փաստաթուղթ հակասի նախաբանին։ Համանդրության նախաբանին շատ լավ հիշում եմ։ Շատ լավ հիշում եք։ Հիմա այդ նախաբանում հստակ է գրված, որ քաղաքացիների սերունդների միջև ուրեմն համերաշխությունը ընկած է համանդրության արժեքային համակարգի հիմքում, եւ համանդրության 36-րդ հոդվածը բացում է այդ համերաշխությունը։ Նախագահն ասում է, որ սերունդների համերաշխությունը սրանով չի վերանում, դա պահպանվում է, մենք պահպանում ենք դա, ավելացնում ենք նաեւ այս նորը։ Ես ցավում եմ, որ նախագահին ճիշտ տեղեկատվություն չեն ներկայացրել։ Սերունդների համերաշխությունը երրորդ բաղադրիչում, այս դեպքում պարտադիր բաղադրիչ կոչվածում, միանշանակ վերանում է, որովհետեւ անձի կողմից կուտակված միջոցները չեն գնում իր ծնողների կենսաթոշակի համար։ Այդ գումարները բացառապես անձի համար են պարտադրված պետության կողմից։ Այս դեպքում ակնհայտ է, որ սերունդների միջև համերաշխության մասին խոսք չկա։ Իսկ որ այս նորին զուգահեռ հինը դեռևս պահպանվում է, դեռևս թե ընդհանրապես պահպանվում է, չէ՞։ Ընդհանրապես պահպանվում է, բայց սա խոսում է առաջին մակարդակի սոցիալական պաշտպանության մասին,
այն է սերունդների համերաշխության համակարգի պաշտպանության մասին, բայց մենք յուրաքանչյուր բաղադրիչում պետք է դիտարկենք պահպանված է սերունդների համերաշխությունը թե ոչ։ Եթե օրինակ 0-ում երբ որ սոցիալական թոշակ է եւ վերջին փոփոխներով դարձավ նպաստ, առաջին մակարդակում աշխատանքային կենսաթոշակի դեպքում պահպանվում է սկզբունքը, կուտակային համակարգում պարտադիր եւ կամավորի ժամանակ չի պահպանվում այս սկզբունքը, որովհետեւ առաջինի դեպքում, այսինքն պարտադիրի դեպքում օրենքով է պարտադրվում կուտակել անձը իր հաշվին, երկրորդի դեպքում կամավորության սկզբունքով է ձևավորվում։ Եթե կամավորությունը լիներ, դա անկալելի կլիներ, որովհետև եթե դու երաշխավորում ես զրոյական մակարդակը, դրանց հետո անձ իր հայեցողությամբ կարող է իր համար կուտակել եւ իր համար մտածել իր ապագա թոշակի մասին։ Եվ ամենակարևորը, մոռանում են մեր այս բարեփոխումների մեջ 5-րդ մակարդակը, որը կոչվում է այսպես. բարեկամների, հարազատների օգնության հիման վրա ձևավորված կենսաթոշակային համակարգ, եւ մեր երկրում հիմնականում ամենամեծ բաղադրիչը հենց սա է, երբ տրանսֆերտների հաշվին, օգնության, բարեգործության հաշվին մեր կենսաթոշակառուները կարողանում են քիչ թե շատ ապրել, ոչ ոք այսօրվա պետության կողմից տրված թոշակով բնականաբար չի կարող լիարժեք իր նվազագույն հոգսերը հոգալ։ Եվ այս վերջին բաղադրիչը, որ պետք է դառնար նաև կենսաթոշակային համակարգի զարգացման հիմքը, որպես համերաշխության սկզբունքի վրա ձևավորված, սա անտեսվել է ամբողջությամբ։ Ես շատ չեմ ուզում նաև ծավալվենք այս բարեփոխումների բոլոր սցենարների մեջ, բոլոր բաղադրիչներում, այսօր մեր վեճառարկան պարտադիր բաղադրիչն է, շատ հստակ երևում է, եւ նաեւ միջազգային փորձն է այդպիսին ասում։ Չիլիից, որ անթատ օրինակներ են բերում, երկու նրբություն կա այստեղ։ Նախ Չիլիում որևէ տարիք չի վերցվել, որից սկսած պարտադրվել է, որ անպայման պետք է վեճառվեն, այնտեղ աշխատաշուկա առաջին մուտքից է սկսվել, այսինքն նոր խաղի կանոն, նոր անձանց համար, նոր մուտքի եղողների, գործողների համար։ Երկրորդ, 2008-2009 թվականների ճգնաժամը Չիլին ստիպեց, որպեսզի ինքը պարտադիր բաղադրիչի անցում կատարի զգալի չափով, անցում կատարի սերունդների համերաշխության սկզբունքի վրա, որովհետև հասկացա, որ այս համակարգը, ինչը որ տարիներ առաջ հայտնի դիկտատորի կառավարման ժամանակ առաջարկվել էր, իրեն չարդարացրեց, եւ փոխհատուցման գործակիցը, որ խոստացել են 75-ից 80%, իջե դարձել էր 62-63% չափ, այսինքն ըստ էության անգամ միջազգային փորձը, որ անցել է սա, հաշվի առնված չէ մեր այս բարեփոխումների փաթեթում։ Ես չեմ ուզում էլի շատ խորանանք, որովհետև բազմաթիվ անգամ անդրադարձել ենք բոլոր այս խոցելի կողմերին։ Հիմա ըստ էության հարցը տեղափոխվում է լրիվ իրավական դաշտ սահմանադրության, հա, սահմանադրականությունն է դիտարկվում։ Այդ պարագայում այսօրվա քաղաքական ու քաղաքացիական ակցիայի իմաստը որն է։ Տեսեք, միշտ ուզում եմ ասել, սա չի դիտարկվի, չի դիտվի որպես ճնշում սահմանադրական դատարանին։ Շատ լավ եք արձագանքում, որովհետև իսկապես նման մտավախություն բոլորը ունեն։ Ուղղակի ես մեկ անգամ ուզում եմ ասել, որ թե այս ակցիան, թե ազգային ժողովում ձեռնարկված գործողությունները որևէ կուսակցական, քաղաքական նպատակադրում չեն ունեցել իրենց մեջ, այսինքն սա դասական առումով ընդդիմության եւ իշխանության պայքար չի, եւ ոչ էլ այդպիսին է ի սկզբանե ընկալվել կամ ներկայացվել։ Սա հասարակության ընդվզումն է պարտադրանքի այն համակարգին, որ փորձ է արվում փաթաթել մեր քաղաքացիների վզին։ Քաղաքական ուժերը մասնակցում են, օրենքով էլ իրենք իրավունք ունեն, չէ՞, դիմել սահմանադրական դատարան, բայց այսօրվա երթին մեծամասնությունը կարելի ասել քաղաքացիական անձինք էին, ճիշտ է, ոչ կուսակցական, ի տարբերություն շատերի, որոնք որ բարձրաձայնում են սահմանադրական դատարանի նկատմամբ իրենց անվստահությունը, ես հավատում եմ։ Անկեղծորեն ես հավատում եմ սահմանադրական դատարանին, եւ հաշվի առնելով նաեւ, ինչպես նշեցինք, նախադեպային կայացված որոշումները, վստահ եմ, որ սահմանադրական դատարանը լուծում է տալու այս հարցին։ Իմ համոզմունքը նաև գալիս է նրանից, որ ի վերջո բացահայտ են այդ հակասահմանադրական նորմերը, եւ քաղաքացիները, որոնք որ ընդվզում են, պատահական այսպես պորտկուններ չեն։ Բազմաթիվ քաղաքացիներ, դուք էլ նշեցիք, այսօրվա երթին մասնակիցների, ում ես ուզում եմ իսկապես շնորհակալություն հայտնել, հոյակապ իրենց այս կազմակերպված գործողությունների համար, նաև շնորհակալություն ձեր եթերին, ձեզ, որովհետև դուք էլ նպաստեցիք քաղաքացիական գիտակցության արտնացմանը եւ նաև իրազեկվածության համահունչ ընդվզողների բանակի մեծացմանը, որովհետև իշքան մարդիկ
սկսում են հասկանալ ինչ է կատարում, այնքան ավելի շատ են միավորում այս ընդդեմ պարտադիր այս բաղադրիչին։ Ես ավելորդ համեստություն չեմ անի, իսկապես այս գաղապարը ինչ սկսեց շրջանառում ենք անընդհատ ու շարունակաբար անդրադարձել ենք, ընդ որում տարբեր մասնագետներ ենք լսել, դրսից մասնագետներ, այստեղի մասնագետներ եւ այլն։ Ճիշտ է, դրա համար եմ ասում, եւ ինչու եմ վստահ, որ սահմանադրական դատարանը լուծում է տալու այս հարցին, որովհետեւ հա ինչի՞ եք վստահ։ Եվ ես չո այսքան ճանապարհ եք անցել, այսքան ջանք, ճիկ, չգիտեմ, աշխատանք, բայց խորհրդարանական մեծամասնությունը անդրդվելի է, կառավարությունը անդրդվելի է, վարչապետը հաստատակամ է, որ պիտի ներդրվի, նախագահին ներկայացրել են, նախագահն էլ ըստ էության շատ դրական է վերաբերում եւ պիտի ներդրվի։ Հիմա ինչն է հույս տալիս, բացի այս իրավական հիմքերը, որ ի վերջո մեր երկրում գաղտնիք չէ, իրավականից բացի նաեւ քաղաքական որոշում է պետք դրա համար։ Ճիշտ է, բայց թե քաղաքականը, թե իրավականը ստորադասվում են մարդու պետականության նկատմամբ հարգանքի գիտակցումից, իսկ սահմանադրական դատարան թե նախագահի թե անդամների մոտ ես տեսնում եմ այդ պատասխանատվությունը, բարձր գիտակցումը, եւ վստահ եմ, որ իրենք էլ երբ որ վերլուծությունները կունենան իրենց ձեռքի տակ, թե սրա իրավական, թե սոցիալ-տնտեսական, թե ժողովրդագրական առումով բացասական դրսևորումների հետ կապված, կկայացնեն այն որոշումը, որը հարիր է բարձրագույն արդարադատական մարմնին։ Դա ուշ չէ մի քիչ։ Մենք իսկապես անդրադարձել ենք քանի տարի, հա, որ այս գաղապարը սկսեց շրջանառվել, ինչու այն ժամանակ հնարավոր չէր միավորվել քաղաքացիական հասարակություն, քաղաքական ուժեր, խորհրդարանական 4 խմբակցություններ, միայն այսօր, երբ որ արդեն հարցը խորհրդարանում է, արդեն դուք ինձ թվում է ավելի լավ գիտեք այդ հարցի պատասխանը, որովհետև երբ այն ժամանակ խորհրդարանում քննարկվում էր, բազմից բարձրաձայնել ենք այս խնդրի մասին։ Հավանաբար իրազեկվածության պակասը քաղաքացիների մոտ թույլ չէր տալիս, եւ նաեւ հերավոր, այսպես հա, ձեռնարկվելիք գործողությունները թույլ չէին տալիս մարդկանց մոտ միանգամից իրենց մաշկի վրա զգալու այն բացասական հետևանքները, որոնք որ ի հայտ են գալու։ Եվ պատահական չէ, որ սեպտեմբերից սկսված ավելի ակտիվացավ սա, որովհետեւ երբ հայտարարվեց եւ սկսեցին այն գովազդային հոլովակները, հա, տարածվել, պարկասը, որ ձեր եթերում դա չկա, որտեղ եւ այդ գովազդի ազդեցությամբ մարդիկ սկսեցին մտածել, ինչ է դրա հետևանքը, դրա ազդեցությունը։ Իդեպ այդ գովազդներից մեկը զարմանալիորեն նաեւ Աստվածաշնչին է հակասում, երբ որ Աստվածաշնչի մեջ գիտեք, հրեշտակը ի տարբերություն Սատանայի մերժում է փողը, վաշխառությունը, տոկոսներ հաշվելը։ Այս գովազդի մեջ հակառակ երևույթն է, հրեշտակը տոկոսները հաշվում, Սատանան է խորհուրդ տալիս, որ այդպիսի բան մի արեք։ Սա իհարկե մի քիչ հումոր, բայց իրականությունը սա է։ Իրականում այս բարեփոխումների հիմքում, ինչպես բազմից նշել ենք, դուք էլ ձեր եթերում էլ դա հիշատակվել, սա նպատակը ամենևին կենսաթոշակառուների համար բարեկեցիկ ապահովելը չէ կյանքը, որովհետև տնտեսական որևէ պրոյեկտ, երբ որ 12 տարուց ավելի հեռու է գնում, այդ պրոյեկտը ինքը համարվում է անհեռանկար, անգամ նույնիսկ պարզ փոքր, հա, բիզնես մոդել կոչվածը, եթե 12 տարու վերադարձելիության խնդիրը մշուշոտ է դառնում, ապա ինքը համարվում է անհեռանկարային, իսկ մենք հիմա խոսում ենք նվազագույնը 23, միջինը 45 տարվա պրոյեկտի մասին։ Հասկանալի է, բազմաթիվ անգամ խոսել ենք այն մասին, որ չի կարելի մարդկանց կյանքը բարելավել 23 տարի հետո կտրվածքով, երբ որ այսօր առանձնապես չի ստացվում կառավարության մոտ։ Շնորհակալություն, մի բարելավեք, մի բարեփոխեք։ Մի դրույթ է կա այնտեղ, որը որ քիչ է ներկայացվում, բայց ինչը վտանգավոր է հատկապես արտագաղթի սպառնալիքի ներկա ֆոնի վրա։ Տեսեք, օրինակ, մինչև 63 տարեկան լրանալը քաղաքացին 3 դեպքում կարող է գումարը հետ ստանալ, որոնցից մեկը ընդամենը հետևյալն է, որ ասում է, եթե դու ուզում ես քո միջոցները տնօրինես, դու հրաժարվի Հայաստանի քաղաքացիությունից։ Այսինքն, փողերը տվեք, ես հրաժարվում եմ, շնորհակալություն, այո, ես հեռանում եմ Հայաստան։ Սա անտրամաբանական է։ Լավ, եւս մեկ հարց եւ անցնենք արդեն Facebook-ի հարցերին։ Հույս ունեք, որ սահմանադրական դատարանը ձեր ուզած որոշումը կկայացնի, այն է պարտադիր բաղադրիչը կճանաչի հակասահմանադրական, մոտավորապես եմ ես ձևակերպում, եթե չի ճանաչում, ինչ է արվում սրանից հետո։ Պարտադիր բաղադրիչը հակասահմանադրական ասված, ինչպես նշեցիք, բավական լայն հասկացություն ունի, որովհետև մենք այստեղ ունենք մի քանի սկզբունքային հարցադրումներ, նշեցինք սեփականության իրավունք, խտրականության դրսևորում, անհամաչափ
սանրաբեռնվածություն տարբեր աշխատավարձերի նկատմամբ նվազագրումն աշխատավարձը հաշվի չառնել ընտանեկան բյուջեն հաշվի չի առնվում այս ամբողջ համակարգի մեջ ծերունների ամենաշուսան համակարգն է ոչինչ ասում կամ սկզբունքը եւ ելի այլ բազմաթիվ հարցեր բայց գլխավոր խնդիրը հետեւյալն է Սահմանադրական դատարանից ակնկալվող որոշումների որոշման մեջ նաև պետք է ճանապարհային քարտեզ լինի, թե ինչպես պետք է փոփոխությունների ենթարկվի եւ ինչպես պետք է հանրությունը կարողանա մասնակիցը դառնալ նմանատիպ որոշումների կայացման։ Ահա թե ինչու Սահմանադրական դատարանի մեր առաջարկած դիմումի կարևոր պայմաններից մեկը նաև հանրակրվեի ինստիտուտի գործադրումն է։ Եվ սրանից ելնելով կարող ենք ասել, որ Սահմանադրական դատարանի որոշումից հետո հաջորդելու է հերթական կամ հաջորդաբար իրականացվող գործողությունները, այն է, որ եթե մենք ամբողջապես բավարարված ենք լինում Սահմանադրական դատարանի որոշումից, ապա իրականացնում ենք օրենսդրական փոփոխություններ եւ հետեւողականորեն պահանջելու ենք հանրաքվեյով ընդունել նոր համակարգը, եթե մասնակի է բավարարվում Սահմանադրական դատարանը մեր դիմումը, ապա այն խոցելի տեղերը, որոնք որ մնացել են մեր համոզմամբ, հանդես են գալու նոր օրենսդրական նախաձեռնություններով, եթե ամբողջությամբ մերժվում է մեր դիմումը, դա նշանակում է փողոցային պայքարի ավելի ակտիվացում։ Լավ, հիմա իրական հարցերը վիրտուալ տիրույթից։ Գագիկ Ավետիսյան, արդյոք նա չի կարծում, որ Շոյդան այդքան ներուժ ունի հեղափոխություն իրականացնելու համար, ինչի են սպասում, եթե մտածում են, թե ժողովուրդը պետք է հասկանա եւ ընտրության ճանապարհով լուծի այդ հարցը, ապա դա իրականությունից հեռու է, քանի որ միշտ կեղծվում են ընտրությունները։ Ակնհայտ է, որ բոլոր ընտրությունների նախորդող շրջանում մենք փորձում ենք մեր մտածումները հստակ ներկայացնել, այլ բան, որ եթե պարոն Ավետիսյանը, Գագիկ Ավետիսյան, չէ՞, Գարիկ Ավետիսյան։ Եթե Գարիկ Ավետիսյանը եւ իր նմանները ավելի շատ աջակցեն մեզ, մենք բնականաբար ավելի մեծ հաջողություն կարող ենք արձանագրել եւ այդ դեպքում հեղափոխության անհրաժեշտությունն էլ չի լինի։ Սասուն Մանուկյան, ի վերջո երկրի ներկայիս վիճակից դուրս գալու միակ հնարավոր ու արդարացված ելքը ազգայնացումը չէ, որ այս կամ այն հարցը լուծելու համար սարուցոր չընկնենք, այդ թվում եւ կենսաթոշակային հարցը։ Եթե ոչ թե մասնավոր, այլ բյուջեն կուղեն, երբ ոչ թե մասնավոր, այլ բյուջե կուղեն շահույթներ։ Ամբողջ խնդիրը նա է, որ այս դեպքում տեղի ունենի ուղիղ հակառակ process-ը։ Պետական կենսաթոշակային համակարգը մասնավորեցվում է։ Մեր խնդիրն է, որպեսզի թույլ չտանք սա։ Իսկ եթե պետք է մասնավորեցվի, անպայման մասնավորի մասնակցությունը պետք է լինի, ապա դա պետք է տեղ ունենա բացառապես կամավորության սկզբունքով, այլ ոչ թե պարտադրանքի։ Եվ մեր հարցտվողի ուղիղ հենց խնդրին է առնչվում։ Այս դեպքում մենք պետք է համախմբենք, որպեսզի թույլ չտանք պետական համակարգը օտարացվի քաղաքացուց։ Արտաշես Թովմասյան, հարգելի Մինասյան, եթե ընտիմությունը ազգային ժողովում փոքրամասնությունը եւ չի կարողանում ազդել ՀԿ-ի կողմից ընդունված որոշումների վրա, ինչի վայր չեք տնում այդ անպիտան մանդատները։ Կարող է դա դիտվել որպես ռազմավարական քայլ, բայց այս ռազմավարական քայլի հեռանկարը իմ համար օրինակ մշուշոտ է, որովհետեւ գործող ընտրական օրենսգրքի համաձայն, եթե հրաժարվում ես մանդատներից, դրանք վերաբաշխվում են իշխող կուսակցության մանդատ չունեցող անձանց վրա։ Արդյունքում ստացվում է, որ մենք այս քայլով կարող ենք ընդհանրապես ոչնչացնել ընդդիմության մասնակցությունը խորհրդարանում, իսկ քանի որ խորհրդարանն էլ հենց այնպես չի լուծարվում ըստ սահմանադրության, եւս 4 տարի կարող ենք կրակն ընկնել այդպիսի ազգային ժողովի ձեռքը վերջնականապես։ Ինչ օրինական մեխանիզմ կարող եմ ես կիրառել, որպեսզի չվճարեմ այդ գումարը։ Հարցը Արման Մուրադյանից է, 31 տարեկան։ Ցավալիորեն այսօր չկա այդպիսի որևէ իրավական մեխանիզմ, գործող այն օրենքները, որով պարտադրվում է պատասխանատվությունը նախատեսում գործատուի համար, ոչ թե քաղաքացու։ Այսինքն, եթե քաղաքացին աշխատում է գործատուի մոտ եւ ամսվա վերջում այդ հաշվարկը գործատուն չկատարեց, չվճարեց համապատասխան մարմիններին, գործատուն ստիպված լինելու տուգանք վճարել, ոչ թե քաղաքացին։ Արդյունքում հակասության մեջ է դրվել քաղաքացու, այսինքն աշխատողի եւ գործատուի շահերը, դրա համար էլ իրենք ավելի վստահ են իրենց վրա, որ այս համակարգով կարող են պարտադրել եւ այդ պարտադրանքի արդյունքում կունենան այդ գումարները, անտեսելով քաղաքացու իրավունքները։ Հետեւաբար զուտ իրավական տեսակետից միակ լուծումը Սահմանադրական դատարանով այս հարցի լուծումն է, կամ առաջին ացյանի, հետո երկրորդ, հետո վճռաբեկ դատական կարգով նորից Սահմանադրական դատարանի ճանապարհով վիճարկել այս բոլոր գործողությունները։
Վաղարշակ Ղարիբյան, պարոն Մինասյան, ժամանակին կոալիցիայի մեջ լինելով Երկիրը հասցրիկ այս վիճակին, հարց չի, բայց խնդրել է հնչեցնել։ Ես չգիտեմ Վաղարշակ Հարությունյան, հա, Ղարիբյան, Ղարիբյան Վաղարշակը որքանով է տեղյակ դաշնակցության կոալիցիայում եղած ժամանակ գործունեությունից, դատելով հարցից կարող եմ ասել, որ բավարար տեղեկացվածություն չունի, բայց բուն այս կենսաթոշակային համակարգի հետ կապված հենց դաշնակցության կոալիցիայում եղած ժամանակը հատվածում է, որ արգելեցինք մենք, թույլ չտվեցինք, որ այս համակարգը մտնի կամ դառնա օրենք։ Ի դեպ ասեմ, որ նաև նախորդ հարցի շրջանակներում ըստ էության սա մի համակարգ է, որը ոչ 10 տարի առաջ, ոչ 20 տարի առաջ եւ ոչ էլ ապագա 10 կամ 20 տարիների ընթացքում պիտանի է մեր երկրին։ Սա սկզբունքային հարց է եւ կարաճարկեմ հարց տվողին նաեւ այս համատեքստում մի հատ վերլուծի դաշնակցության գործողությունները եւ վստահ եմ, որ այնտեղ ինքը դրական շատ բաներ կգտնի։ Արմեն Մելքումյան, ըստ ես համանդրության որ կետերի համաձայն համանդրական դատարանը պետք է կուտակային կենսաթոշակի մասին օրինագիծը հակաս համանդրական ճանաչի, չէ՞ որ իշխանությունը այս օրինագիծի միջոցով փորձում է հոգալ բնակության թոշակները։ Մենք խոսեցինք այս մասին, եթե ավելացնելու բան կա համաձայն։ Ես արագ թվարկեմ համանդրության 1 3 6 8 14.1 31 34 36 37 42 45 48 եւ 117-րդ հոդվածների հիման վրա է ներկայացված դիմումը։ Շատ լավ, եւ երկրորդ հարցը, եթե Աստված չանի, այդ ֆոնդերը սնանկանան, պետությունը այդքան գումար կունենա, որպեսզի հատուցի բոլոր մարդկանց գումարները իրենց տոկոսներով, թե դրանք սառեցվելու են, մինչեւ բոլոր ուժաստները կնան անդերցալ կյանքով ապրեն։ Ի դեպ ասեմ, դիմումի մեջ նաեւ այս հարցին ենք անդրադարձել մենք, դուք հիշում եք, քննարկել են նաեւ այս եթերում, որ կուտակային կենսաթոշակների մասին օրենքի համաձայն իբր թե 80% ֆոնդերի երաշխավորում է պետական բյուջեն։ Մենք վերլուծելով գործողորենսդրության պահանջները եկել ենք այն համոզման, որ այդ երաշխիքը կեղծ է, իրական չէ, որովհետև նախ բյուջետային համակարգի մասին օրենքի համաձայն յուրաքանչյուր տարվա պետական բյուջեով տրվող երաշխիքը չի կարող նախորդ տարվա հարկային մուտքերի 10%-ից ավելին լինել։ Իսկ դա նշանակում է, որ հենց երկրորդ տարվան սկսած այլևս չի կարող ավելին երաշխիք տրվել, քան օրինակ 100 միլիարդ դրամն է։ Եվ երկրորդ պատճառը նաև, որ պարզ հաշվարկը ցույց է տալիս, առնվազն 15 տարի հետո այս միջոցները ֆոնդերում ձևավորված լինելու են ավելի մեծ, քան որևէ տարվա պետական բյուջեի մեծությունն է, եւ հետեւաբար իրական չէ, այո, եւ այն էլ ընդամենը 80%։ Եվ վերջին հարցը, Սարհով այսպես է գրանցված Facebook-ում, պարոն Մինասյան, կներեք իհարկե, միգուցե ես եմ հետ մնացել քաղաքական իրադարձություններից, բայց ի՞նչ ու ինչով է հիմա զբաղված դաշնակցությունը։ Տպավորությունն այն է, որ ժամանակ առ ժամանակ, երբ ինչ-որ խնդիր է ծագում, դաշնակցությունը միած ցիկ է անում, տեղեկացնելով, որ ինքը դեռ կա տեղում է։ Արդյոք ինչ-որ բան նախատեսում եք, թե այսպես պաշտպանվողի դերում էլ մնալու եք։ Միգուցե օրինակի համար սկսեք միտինգներ անցկացնել։ Ինչու ոչ մի բան չեք անում։ Ակնհայտորեն ճիշտ է գնահատել ինքն իրեն, հետ է մնացել զգալիորեն քաղաքական իրադարձություններից, եւ եթե ինքը այսօր լիներ այս երթի մասնակիցների շարքում, բազմաթիվ դաշնակցականների կհանդիպեր ինքը այնտեղ։ Մեկ, երկրորդ, դաշնակցությունը ոչ միայն խորհրդարանում է պայքարում, նաեւ խորհրդարանից դուրս է պայքարում, եւ ոչ միայն Հայաստանում, նաեւ Հայաստանից դուրս է պայքարում, եւ ընդամենը աշկ պետք է ունենալ տեսնել եւ ականջ լսել ու նաեւ կամք միանալ այդ պայքարին։ Ես հուսամ, որ նմանատիպ հարցի նպատակը ոչ թե պարզապես կեղծ ներկայացնելն է դաշնակցությանը, այլ իրազեկվածության բացակայությունն է։ Կարաճարկեմ, որ ավելի հետևողական լինի դաշնակցության գործունեությունը ուսումնասիրելիս։ Այդ դեպքում անպայման կգտնի շատ-շատ դրական բաներ, սկսած երկրի ներսում, ավարտված երկրից դուրս մեր կուսակցության ծավալած պայքարից։ Շնորհակալ եմ եւ հաջողություն։ Շնորհակալ եմ ձեզանից։ Այսքան է սա երկրի հարցը ծրագիրը, ես այսօր զրուցում եի ազգային ժողովի հույդախմբակցության անդամ Արծվիկ Մինասյանի հետ։ Լավ մնացեք։